Արմիջան Հայաստանի Պետական Հեռուստակայան 2-րդ հական թողարկումն է փարեցիզի։ Արմիջան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորության թեկնածուների նախարարական Քարոզ Աշրաֆ։ Արմիջան Հայաստանի զավակները Սարգիս Սարիբեկյան։ Արմիջան Հայաստանի հայրու հարցին շուրջ։ Նախարարական Քարոզ Աշրաֆ Նելի Հարությունյան։ Հակոնք Խոչընդոտը միավորված ազգերու կազմակերպության գործակալություններում միջազգային կառույցներում մուտքն արցախ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար։ Վրաստանի հայ համակցած պարտող հայտարարություն է տարածել։ Երկաթև դաթարին ետ կարմիցան Հայաստանի փակով գյուղը հայերը ներգրավում է թեմադրվել։ Քիմիա 55-րդ միջազգային օլիմպիադային Հայաստանի թիմը վաճառի 1 ոսկե և 2 բրոնզե մեդալ։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովը կհրավիրեց ցեզի մասնակցելու 2023 թվական թեկտեմբերը կանալիք ազգային ժողովի ընտրությունների նախընտրական կարոզավի շրջանակը կազմակերպող 21-րդ զում հանդիպմանը հայերեն։ Հանդիպումը տեղի կունենա 2023 թվական հուլիսի 27-ին ֆրանսիա ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպման թեմա մշակույթի և Արևմտյան Հայաստանը։ Միացեք զում հանդիպմանը հետևյալ հղումով։ Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակցել է Տուրի և Արիփանգերի 412 աշխատակից, այդ հերոսները մեկը Սարգիս Սարիբեկյանն է։ Հերոս Սարիբեկյան ծնվել է 1989 թվականին, պահեստազորեն ներծանուցակերը ստանալու հենց նույն օրը, սեպտեմբեր 28-ին ներկայացրել է զինկոմիսարիատում մեկնել առաջնակից։ Սարգիսին կաշխատեր փանկը, բայց ամենեն շատ գսիր էր հայրենի փնաշխարը և կաշխատեր նաև որպես գիդ։ Նրա կյանքի վերջին օրերին անցկացրած փարցունքին վրա հաթեքի թիրքերը պաշտպանելիս զոհվեցավ Սարգիսը հոկտեմբեր 2-ին։ Օսմանական կասության մեջ որդուկական ժողովուրդներն ու կատնան թարեր շարունակ իրականացված հալածանքի քաղաքականությունը չի շրջանցել նաև լեզվական ոլորտը։ Բնականաբար այդ քաղաքականության գլխավոր նպատակն է ստիպել գաստության տարածքը բնակվող բոլոր ոչ թուրք ժողովուրդները չկիրառել և մոռանալ իրենց մայրենի լեզուն, փոխարենը կիրառել թուրքերենը, օսմաներենը։ Լեզվին հետ կապված հասարակական քաղաքական զարգացումները Օսմանյան կասության առավել ակտիվացան 17-րդ դարու սկիզբը, մասնավորապես ստանիզացիան ռեֆորմները զուգահեռ և փորձ արվեցավ մտավորականների կողմեն պարզեցնել խրթին օսմաներենը։ Սակայն ջանքեր ունեին այլ թիրախիը, վսավեցնի թուրքախոսության աշխարհագրությունը և մակարդակը։ 1876 թվականին ընդունված Օսմանյան սահմանադրության առաջին անգամ թուրքերեն դրվեցավ պետական պաշտոնական լեզվին կարգավիճակ, թուրքերենի պարտադրումի մշակված քայլերը ալավելի ցայտուն դրսևորվեցան 20-րդ դարում սկիզբը երիտասարդական կառավարումին տարիները և ոչ թուրքական ժողովուրդների ու լեզուների դեմ պայքարը սկսեց ցերկ բերել պետականորեն կազմակերպված բնույթ։ Օրինակ ըստ ակադեմիկոս Ռաչիկ Սիմոնյանի պոլիս քաղաքային իշխանությունները քաղաքի ֆրանսերեն ցուցանակները 1-2 օր փոխանցեցին թուրքերենով։ Տարածվեցավ պետք է գրվի թուրքերեն կոչ հրահանգը։ Պետական կառույցները զուգահեռ մուսուլման հասարակությունը նույնպես ընդգրկված է ոչ թուրքական ժողովուրդների լեզուների դեմ պայքարին և կարծանագրվի այլ ցուցանակների կոտրում, այլախոսներով դեմ հրապարակային բռնություններ և այլն։ Այս հալածանքները սպանալիքները տվեցան որոշ արդյունքներ և հաբեկված առևտրականները, արեստավորները, հյուրանոցադերերը և այլն սկսան իրենց խանութներու, արեստանոցների, հյուրանոցներու հայերեն, հունարեն, ֆրանսերեն, իտալերեն կրությունները թարսնել թուրքերեն։ Ինչպես ազգանամոլական քաղաքականության այլ փաղաթիշներ, այնպես էլ ոչ թուրք ժողովուրդներու մարենի լեզուներու թեմ պայքարը գրեթե նույն մեթոդներով շարունակվեցավ նաև թուրքական իշխանության օրոք։ Պետք է փաստել և շեշտել, որ Լոզանի պայմանագրի օկուպացված Արևմտյան Հայաստան բնակող ոչ թուրք ժողովուրդներն ունեն իրենց մարենի լեզուները կիրառելու մարենիով թերթեր հրատարակելու իրավունք, որնի թիվս այլ իրավունքներու բացահայտ ոտնահարվեցավ։ Հարկ է նկատի, որ թուրքական իշխանության լեզվական հալածանքն արտացոլվեցավ ոչ միայն հայերու, այլև իսլամաթավան քուրդերի ու չերքեզներու և այլ ժողովուրդներու հանդեպ ևս։ Նելի Հովնանի Հարությունյան ծնած է 1772 թվական մայիսի 30-ին Երևան, 1789-1989 թվականներուն սովորել է Երևանի Թիվինիսյուն 3 միջնակարգ դպրոցը, 1989-1992 թվականներ սովորել է Երևանի Երկրատեխնիկական տեխնիկում, 1995-1995 թվականներուն սովորել է Ռուսաստանի Թաշնության Կրասնոյարսկի Պետական Պոլիտեխնիկական ինստիտուտը։ 1997 թվականին մինչ այսօրը կհանդիսանա Հայաստանի Հելսինկյան Կոմիտեին անդամ, ծրագիրներու ղեկավարի ասիստենտ, ադմինիստրատոր։ 2009 թվականին կհանդիսանա Զինվորի Պաշտպանության Կոմիտեի փոխնախագահ։ Սկսած 1996-ին մինչև 2019 թվական բոլոր ընտրությունները կարճաժամկետ և երկարաժամկետ բազմակողմանի դիտորդ է։ 2013 թվականին կզբաղվի Հայաստանի Հանրապետության մեջ քաղաք հավաքներու դիտարկման մոնիթորինգով։ 2018 թվականին կհանդիսանա Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Նելի Հարությունյանի մասին պատմող տեսանյութը կրնակիտել մեր Western Armenia TV-ին YouTube-յան էջին։ Ըստ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության միավորված ազգերու կազմակերպության պարենային համաշխարհային ծրագիրի գրասենյակներու հետ ակտիվորեն քննարկվել են Արցախ հայության մարդասիրական կարիքների լուծման հնարավոր ուղիները։
Փակվի կողմեն Փերձոյի ճանապարհի ապօրինի արգելա փակման առաջին իսկ օրվան է Հայաստանի հատգործնախարարությունը հետևողական աշխատանքները տարել միջազգային կառույցներու հետ։ Վերջինս մանդատներու շրջանակները ճանապարհի արգելա փակումը վերացնելու եւ Արցախի ժողովուրդը մարդասիրական աջակցություն ցաբելու նպատակով։ Ազատության հարցերի պատասխան փոխանցելին Հայաստանի արտաքին քաղաքական գերդեր Չուսյանը ազատությունը մասնավորապես հետաքրքրվել է, թե Հայաստանը որևէ կոնկրետ քայլ կձեռնարկե Արցախին հայրենիքային ճանապարհով օգնություն հասցնելու համար։ Միավորված ազգերու կազմակերպության պայմանի հարցերով գործակալության կամ ռուս խաղաղապահների միջոցով, քանի որ մեկ ամսի ավելի է փակուն կարգել է Փերձոյի ճանապարհով Հայաստան որևէ մարդասիրական բեր տեղափոխել։ Ես նույնին խիստ պակաս կամ Արդյոք նախարարությունը նշել է, որ մասնավորապես միջերկրված ազգերու կազմակերպության բարենի համաշխարհային ծրագիրի թե Երևանյան թե ՏԱԶԱ շրջանային գրասենյակներու հետ ակտիվորեն քննարկվել են վերջինս իրավասությունների շրջանակները Արցախայության մարդասիրական կարիքների լուծման հնարավոր ուղիները։ Ըստ գերտեսչության հարցը քննարկվել է նաև ապրիլ կայացած միջերկրված ազգերու կազմակերպության բարենի համաշխարհային ծրագիրի մերձավոր արևելքի Հյուսիսային Աֆրիկայի եւ Արևելյան Եվրոպայի ՏԱԶԱ շրջանային տնօրեն Կորի Ֆլեշերի Երևանացին շրջանակները։ Այս համատեքստի մեջ արտաքին քաղաքական գերտեսչությունը քշեշտեն փակուն շարունակաբար խոչընդոտել միջերկրված ազգերու կազմակերպության գործակալություններ եւ այլ միջազգային կառույցների մուտքն Արցախ։ Վրաստանի հայ համայնքի դատապարտող հայտարարությունը տարածել անթարանով Շուշիի կազմակերպած մեդիա ֆորումի Վրաստանի հանրային հերոստալիքին գլխավոր տնօրեն Թինաթին Փերցենեշվիլին եւ նույն հերոստալիքի հայրենիզու փաշնե ղեկավար Ռամիլ Ալիևայի մասնակցությունը։ Հայտարարության մեջ մասնարբես կասվի՝ մինչ Արցախի 120,000-անոց փլակչությունը բացառապես հայը լալու պատճառով փակվի բռնապետական ռեժիմի կողմէ կենտրակայ ցեղասպանության արդեն գրեթե 8 ամիս գտնվելով շրջափակման մեջ եւ զրկածելալով բուժօգնության վրա շնորհության հալակարիքները հոգալու հնարավոր թեն է։ Քանի մի կիլոմետր այն կողմ Իլյա Վալիևը կանգնեցնե Շուշա գլոբալ մեդիա ֆորում կոչված ծրագիրը։ Այլևս զամանալի չէ Ալիևի ցինիզմի մակարդակը փակու լրագրողական կամ օրինակ մարդու իրավունքներու պաշտպանությունն նվիրված ֆորումի նասկացումին մասով։ Վերջերս անգամ պարզվեցավ, որ այդ երկրին մեջ կան փնապաշտպաններ։ Սակայն մեզի համար դարագուսելի է, որ սովի մատնվող հայ երեխաները ընդամենը քանի մի կիլոմետր հեռավորության վրա անոնցահիշներու կողմէ կազմակերպած այս միջոցառումը կմասնակցին հարային հեռուստալիքի, որը ֆինանսավորի Վրաստանի քաղաքացիներու այդ թիմի շուրջ 180,000 հայերու վճարած հարկեր են գլխավոր տնօրեն Թինաթի Փերցշվիլին և նույն հեռուստալիքին հայալեզու բաժնի ղեկավար Ռամիլ Ալիևան։ Հաշվի առնելով, որ Վրաստանի իշխանությունները միշտ հանդես են եկել Հայաստանի եւ Փակվի միջև ձեզոք դիրքեր են հաճախ փորձելով դառնալ միջնորդաց աշխարհանում քաղաղություն խաստատման գործընթացին, նշված պաշտոնատար անձանց մասնակցությունը Շուշիի գրացած միջոցառման անհանգստության տեղի կուտա։ Մենք նախկինում եւս հայտարարել ենք, որ հանրային հեռուստալիքին հայալեզու եւ ադրբեջանալեզու բաժնի ղեկավարի պաշտոնի մեջ Ալիևը պաշտոնակվարում է խոչընդոտելի է բաժնի օբյեկտիվ եւ անկողմնակալ գործունեությունը։ Սակայն հեռուստալիքին ղեկավարության կողմնատուղության որևէ գործունքալ ձեռնարկվեցավ։ Աս ամենը եւ զամանալի չէ, որ հանրային հեռուստալիքը քանթանապես չի հանդարձել հայրութեմ իրագործված ցեղասպանությունը իրված միջոցառումները եւ ուտամսվա ընթացքը ընդհանրապես չի լուսաբանել Արցախի շրջափակման թեման։ Չնայած Պետրովայան ավելի երկար շարժներ արևմտյան Հայաստանի Փակվ գյուղի բնակիչները կշարունակեն աշխուժ մշակութային կյանք վարել։ Հաստանք վերջերս Փակվ հայերը ներգրավել է Հակոբ Բարոյանի բդույտը Պոլսո թաղերու մեջ ստեղծագործությունը։ Ակոնկնետին փոխանցման պատմասին Գոշափաթա թերթի մեջ գրել է Վարդան Իստուկյանը։ Աղբյուրի համաձայն ներկայացումը դիտարան շուրջ 200 հոգի երկար տարիներ անց առաջին անգամ էր, որ հայերեն փեմադրությունը կազմակերպվեր Փակով։ Ներկայացման կազմակերպիչներն Անտրանիկ Փակրջողլուն Վարդան Իստուկյանի հետ զրույցի ընթացքում նշել է, թե փեմադրությունը հատկապես լավ են հասցրել քյուղի տարած բնակիչները, եւ կազմակերպիչները հատկապես ճանկեր են կորցադրել, որ ներկայացումը փեմադրվի հայերեն։ Ուլիս 16-25-ը Ցյուրիխ, Շվեցարիա անցկացվել է քիմիա 55-րդ միջազգային օլիմպիադան, որտեղ Հայաստանի թիմը նվաճել է 1 ոսկե եւ 2 բրոնզե մեդալ։ Արևելյան Հայաստան ներկայացրել են քվանտ վարժանի 12-րդ հասանելի աշակերտները Լեոնիդ Ասատյան ու Յուրի Պետրոսյանը, Գյումրի ֆոտոն վարժանի 12-րդ հասանելի աշակերտ Տիգրան Մխիթարյանը եւ Վանաձորի մաթեմատիկական փնագիտական առարկաներու խորացված ուսուցման փաթուկ դպրոցի 10-րդ հասանելի աշակերտ Արման Խարատյանը։ Հայաստանի թիմի մասնակիցներն ոսկե մեդալի արժանացել Լեոնիդ Ասատյանը, բրոնզե մեդալը Տիգրան Մխիթարյանը եւ Արման Խարատյանը, իսկ հովասարակիրը Յուրի Պետրոսյանը։ Թիմի ղեկավարել են Հայաստանի Հանրապետության Գիտություններու ազգային ակադեմիայի Անդրանիկ Թավինյանը եւ Երևանի Պետական համալսարանի Արմեն Քալեսյանը։ Օլիմպիադա մասնակցելու 93,350 ներգրավվածուցիչ յուրաքանչյուր եկեն առավելագույնը 4 մասնակից։ Օլիմպիադան անցկացվել է կորսնական եւ տեսական փուլերով։ Նրա ավարտին կընտրինք հայ ժողովրդական երգերու Շարան Սահակսյանի կատարմամբ Ելինանե եւ Մշո Սարեր։ Մացեք, բարյավ։ Ելինանե դիմոլուսուն
Հլինանը դիմալուսում, բրնիկ ճամփան հերթանք սասում, սասնու էրգիր քարու քարով, սասնու էրգիր քարու քարով, նանե աչվի մանաց գարով.